Պարոն Իշխանյան այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Սյունիքում երկու գյուղի հետ կապված կարող են լինել վիճահարույց հարցեր, ու դրանից հետո հայտարարվեց, որ շուրջ Որոտան գյուղում եւ Շուրնով գյուղում շուրջ 12 տուն մնացել է ճնամու մոտ։ Ինչպես կմեկնաբանեք ստեղծված իրավիճակը։ Շատ բարդ հարց եք տալիս, որովհետեւ միանգամից ասեմ, որ ես ձեր նշած անձին չեմ կարողանում լսել եւ նրա դեմքն էլ չեմ կարողանում տեսնել, հետո կարդում եմ, թե ինչ է ասել։ Եվ եթե մեկնաբանության հարցի, ուրեմն ասեմ հետևյալը, որ երբ որ դու պարտվում ես եւ հայտարարակ ձեւով ես պարտվում, կապիտուլյացիա ես ստորագրում, ճշտամու ախորժակը մանավատ, որ մենք այն տարածաշրջանում ենք, որտեղ քաղաքակրթության մասին խոսելն անիմաստ է, եւ գիտենք, թե ինչ ճշտամու այդ գործուն ենք, ապա նրա ախորժակը բացվում է եւ նա շարունակում է իր նվաճողական քաղաքականությունը, որքան որ հնարավոր է, եթե հնարավոր է մինչեւ վերջ, մինչեւ Հայաստանի վերացումը։ Մենք այդ իրավիճակում ենք գտնվում, եւ այն անձը, որի անունը դուք տվեցիք, որը պատասխանատու է ամեն ինչի համար եւ նույնիսկ կասկածվում է դավաճանության մեջ, շարունակում է կարճած մնալ աթոռին, եւ փաստորեն մենք կարող ենք պատահի մի օր էլ արթնանանք, ինչպես նոյեմբերի 9-ի 10-ի լույս 10-ի գիշերն էր, իմանանք հերթական կապիտուլյացիայի մասին ողջ Հայաստանի։ Այս ուղղությամբ է գնում Հայաստանի իշխանությունը։ Հայաստանում, որպես այդպիսին, Հայաստանը պետություն այլևս չի։ Հայաստանի հարցերը լուծում են Թուրքիան, Ադրբեջան եւ Ռուսաստանը այս իրավիճակում է, իսկ նա ստեղծել է պետական կառույցները, դարձրել է իր անձնական թիկնազորը, ինչպես ենիչերիներն էին սուլթանական Թուրքիայում, եւ դրանով պաշտպանված է, պաշտպանված շարունակում է հայրենիքը հանձնել ճնամուն հանուն իր իշխանության։ Եվ ինձ համար ամենազարմանալին այն է, որ ողջ ժողովրդի մեջ բազմաթիվ անտարբերներ կան։ Նայում եմ, մարդիկ իրենց առօրյա գործերով են զբաղվում, մեքենաներ են գնում, նոր տարվա պատրաստություն են տեսնում, կարծես չեն զգում, որ հայրենիքը կորստի մեջ է։ Արդյոք մենք արժանի ենք սրան։ Ես չեմ ուզում խոսել այն, չգիտեմ անունը ինչ տամ, նրանց մասին, ովքեր դեռ շարունակում են պաշտպանել տարբեր տիպի գործիչներ, ել չեմ ասում իրավապահ համակարգի մասին, ել չեմ ասում այդ խաղալիք պատգամավորների մասին եւ կառավարության անդամների մասին։ Ես ուղղակի ճիշտ ասած երբեք չէի սպասի, որ մենք այս աստիճանի այլասերված բանի հասարակական շերտեր ունենք։ Ես չգիտեմ, ավելին չեմ կարող ասել, որտեղ իրավական հարցերի մասին խոսելն անիմաստ է, որովհետեւ մենք գործ ունենք ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետ եւ խեղճ ու կրակ իր իշխանությունը կարճած մի ողորմելու հետ։ Ինչ իրավական հարցերի մասին կարելի է խոսել, անիմաստ է։ Զուգահեռ ակցիաներ են հիմա այն ակցիաներ են նաեւ փոքրատիվ են ակցիաները, թող շարունակեն, ես ինքս չեմ դիմանում եւ գալիս եմ ցանկացած ակցիայի, բայց պետք է ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնածել, ես չգիտեմ, չեմ պատկերացնում, որից եմ կրկնում, օր-օրի մի օր էլ կարտանանք, կիմանանք երթական կապիտուլյացիայի մասին, ինչպես անսպասելի է եղավ ամսի նոյեմբերի 9-ի 10-ի։ Ես ձեզ խոստանում եմ, ովքեր որ լսում են, համաձայն են կապիտուլյացիա եւ դառնալ Թուրքի հպատակ, եւ ձեր կանայք դառնան Թուրքերի սիրուհիները, այ դրան է գնում ամբողջ ճանապարհը։ Վերջերս նման ակցիա հաստատ տեսակ չեք լինի, չէ՞, որ մի ժամից ավելի ամբողջ Պողոտան կաթվածահար է, բայց ոստիկանները ոչ մի բիրտ ուշ չեն կիրառում։ Դե հուսանք, որ ոստիկաների որոշ հատված հասկանում են, թե ինչ է կատարվում, հուսանք, որ ամբողջ ոստիկանություն դա հասկանա։ Տեսեք, ընդդիմադիրների ակցիաներն են պահանջում են Փաշինյանի հրաժարականը, այստեղ ճիշտ այդպես չի ձևակերպվում, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, սակայն այդպես էլ չեն տեսնում որևէ քայլ։ Ինչու ամեն դեպքում հրաժարական չի տալիս ձեզ։ Դա այդ անձի բնավորությունն է, այդպեսի նա որևէ զգացմունք, որևէ արժեք, որևէ բան չունի, բացի փող եւ իշխանություն։ Նրա համար հայրենիք, սեր եւ այլն, այդ դրանք զրոյական են, եւ նա երևի ծիծաղում է մարդկանց վրա, ովքեր ինչ որ արժեքներով են ապրում, որովհետեւ նրա համար փողն է, նորից եմ կրկնում, եւ իր իշխանությունը, սա իրականությունը, եւ կուզենայի մի բան էլ ասել։ Ես էլի եմ դիմում ժողովրդին, ովքեր որ լսում են բնակչությանը։ Դուք պատկերացրեք, որ այս Արցախյան պատերազմում մենք հաղթած լինենք եւ Ադրբեջանը պարտված, ճանաչած լիներ Ադրբեջանը Արցախի անկախությունը ազատագրված շրջանների հետ միասին, դեռ մի բան էլ՝ Շահումյանի ենթաշրջանը իր Գետաշեն եւ այլն գյուղերով։ Ինչ կկատարվեր Ադրբեջանում,
ողջ ադրբեջանի ժողովուրդը ոտքի կգանգներ, չէին նաև նախկիններն թե ներկաներն, բոլոր նախագահի տեխնացուների կողմնակիցները դուրս կգային եւ կքշեին Ալիևին, այդու նաեւ Ալիևի կողմնակիցները։ Դրա համար էլ նրանք հաղթանակ տարան, որովհետեւ նրանք քշեցին Էլչիբեին։ Իսկ մենք արդեն ամիս ու կեսից ավելի չենք կարողանում քշել Դավաճանության մեջ կասկածվող հայրենիքը հանձնած ողորմելիին չենք կարողանում քշել, որովհետև մարդիկ անտարբեր են։ Հիմա համատեք մեր թշնամու բարոյականությունը, այսպես ասած, և մեր հերոսական ճակերտների մեջ բարոյականությունը։ Շնորհակալություն։